Լեռնային Ղարաբաղի շրջափակումը ցեղարկելու եւ ցեղասպանությունը կանխելու միջազգային դերակատարների ծախողումը կանաչ լույս է վառել Ադրբեջանի համար։ Ռազմական հարցակումը սկսելու շրջափակման մեջ գտնվող 120 հազար արցախցիների դեմ։ Նշված է Լեռնային Ղարաբաղի արդորքս նախարարության հայտարարությունում։ Ստեղծված իրավիճակին անդրադարձել է նաեւ Լեռնային Ղարաբաղի արդորքս նախարարը։ Շեշտել վերջին շրջանում ամենօրյա ռեժիմով ադրբեջանական կողմը իրականացրել է բանակային տեղաշարժեր եւ տարբեր զինատեսակ որոնք ուղեկցվել են ինտենսիվ տեղեկատվական խարոշչական աշխատանքով հող նախապատրաստելով լեռնային Ղարաբաղի դեմ լայնածավալ ագրեսիայի համար Արցախյան կողմը շարունակաբար բոլոր դերակատարներին նախազգուշացրել է 2020 թվականի պատերազմից հետո Ադրբեջանի կողմից աննախադեպ ռազմական ուժի կուտակումների անհերքելի փաստը եւ հնարավոր սադրանքների մասին՝ այդ թվում լայնամասշտաբ ռազմական գործողությունների կանխման ակնկալիքով։ Վերջին 24 ժամում ադրբեջանական կողմը ապատեղեկատվություն է տարածել, թե իբր արցախյան կողմը դիվերսիոն գործողություններ է իրականացրել։ Հրետակոցության ենթարկել ադրբեջանական դիրքերը։ Ղազարյանն ընդգծել է, որ այդ հաղորդագրություններից շատ ճանցած, նրանք տեղեկություն են տարածել այսպես կոչված հակաահաբեկչական գործողությունս սկսելու մասին, ինչը վկայում է, որ այս բոլոր կայլերը նախապես ծրագրված են եղել։ Լեռնային Ղարաբաղի արտգործնախարարի խոսքով սա ամբողջությամբ տեղavorվում է վերջին ամիսների ընթացքում Լեռնային Ղարաբաղի եւ նրա ժողովրդի նկատմամբ Ադրբեջանի ցեղասպանական գործողությունների մասին հաղորդումների դրամաբանության մեջ։ Այժմ մենք ականատես ենք, թե ինչպես է Ադրբեջանը իր ցեղասման քաղաքականության իրականացման գործում անցնում խաղաղ բնակչության ֆիզիկական բնաջնջմանը եւ քաղաքացիական օբյեկտները ոչնչացնելու գործողություններին։ Ղազարյանը նշում է, Ստեփան Ակերտը միջազգային դերակատարներին բազմից է հայտնել, որ կոչերով անհնար է զսպել Ադրբեջանի նման ռազմատենչ եւ հանցավոր կեցվածքը։ Աննա Զախարյան, լուրեր